ես դաստիարակչեմ, ուսուցիչ չեմ, բայց կարող եմ զատել երկերս, որ ինչ երկեմ, որտեղ ինչ երկեմ, ինչ ճաշակի երկեմ, ամին մի լսարան տարբեր է, բայց ասեմ, առաջին հերթինց տեղեր կան, որ սիրում եմ երկել, որտեղ ժողովուրդը շատ հայրենասեր, առաջին հերթին ասեմ, որ դուրս է կա ես Հայաստանից, առաջին տեղը, որ ես երկեցի Լիբանաններ, Լիբանանը հայությունը դարձավ իմ առաջին ծափահարողները, ժողովրդյան։ Դրանից հետո Սիրիա, Սիրիա, Հալեպի ժողովուրդը, Դամասկոսի ժողովուրդը, դրանից հետո արդեն եկան միացյալ նահանգներ Լոս Անջելեսի ժողովուրդը, հետո հարավային Ամերիկայում մենք ունենք հիանալի մի հատ փոքր գաղութ, որ իրենց ֆանտազի երևակայությունը հայ ժողովուրդն է, հայ երկն է, Ուրուգվեի քաղաքը շատ փոքր քաղաք է, ասեմ, որ 15-20 հազար հայություն կա, և առաջին այդ ժողովուրդը, այդ երկրի ժողովուրդը, Ուրուգվեի ժողովուրդը, առաջինը, որ ստիպեց և աշխատեց ամեն ինչով, և առաջինը Ուրուգվեի եղավ, որ ընդունեց ջենոսայդը ամբողջ աշխարհում. Այդ ժողովուրդը հիանալի ժողովուրդ են, որ սիրում են իրենց համար երկել, և ընդհանրապես ինձ ասում են արա, մինչև երբ պետք է երկես սես դու, ասում մինչև մեռնել ես էլ պետք է երկեմ, մինչև որ ժողովուրդը ծափահարում է ինձ, պետք է երկեմ, կարևորը այն է, որ ինչ որ անում ես, որևիցի մի բան, ինչ ճյուղ որ դուք ընտրել եք, եթե մի գործ անում ես սիրելով, ուրեմն անպայման դրա արդյունքը, դրա արդյունքը կտեսնես ու երևանում ես, ես սիրում եմ երկել, և կարծես դրա մեջ ժողովուրդը տեսել, նա գիտեք ինչ, բոլորին կարող ես խապել, բայց ժողովուրդին խապել է շատ դժվար է, նամանամն, որ երկիչը բեմի վրա սկսում է ծևեր թափել, կապիկություններ անել, ու մոռանալ, որ իգերը երկելու է այգել, ոչ թե ծևեր թափել, կապիկություններ անելու, ժողովուրդը առաջին դատավորն է ժողովուրդը, և ժողովրդին մեկ խապես, երկոք խապես, երկոք անգամ երկի ծապքի տա, չորոք անգամ գկաս, որ կտենը սրա ու ոչ մեկը չկա, ատորդների անարկը երկես։ Գիտեք ինչ, որեց եմ երկիչ, որ սկման նոր երկել, նայք, ժողորդ միայն աստված անսխավով, մենք բոլորս կարող ենք սխալվել, և դա բնական է, եվ որ երտասարդ ես, ճայլ ես, և որ ես նոր սկստա երկել, ինձ թվում էր, թե այս երկել ես իմ ամենալ լավ երկել են, բայց գիտեք ինչ, ամեն մի ռեքորդ, որ ձայնագրվում է CD կամ կասետ ձայնագրվում է, դրանց մեջից երկու հատ, երեք հատ երկա սիրում, հիտադարը մի կամի հիտ, և դրանեց կիչի արդենց սկսմեց մտարվեց զատել, ու ես երկը սիրվեց, սկսմեց մոտ են արդեց ավելի ճաշակով զատել երկերը, և ժողովրդի ինչ-որ սկսմաց սիրել, ետ իմ եմ ժամանակ դարնումակ ու ճաշակը, ու այդերից սկսմաց ձևորը, ես մի ավստան եմ, առաջին իմ ձայնաբանակը 44 տարի առաջ է գոմ այդ է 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 այդ թրել են տարի ընդարիները, այդ հիմա եվ որ լսում եմ այդ երկերը ասում եմ, որ ինչ ձելի է ես երկում 44 տարի առաջ, ու հիմա եվ որ տարիները փորձառություն են տրել քեզ, ու հիմարվա ձայնագրություններն ես լսում, զգում ես, որ ինչպես ես թողվել ժամանակի ընթացքի, ժողովրդի պահանջին, պահանջին, շատ կարևոր է, գիտեք հիմա ինչ երկ երաշխություն, որ սիրում են ժողովրդը կամ աշխարհում ինչ-որ տարածվել է, երիշների սխալ այն դեղը կայնում, որ սա իմը մոդայա, եսի արնվեց սպիտոր երկը, անում են, փորձում են, և որոշ երկեր կան, հիտ են դառնում, որոշ երկեր կան, ինչ կան ուզում է լավ մյուզիկ առածելի, չեն դառնում, ուզում ասեմ, ժողովրդն ձևավորում ճաշակը, երկիչն է քիչ բան չէ կախված, երկիչն է պետի իրա հոսկացողությունը ունենա, քիչ թե շատ
երբ երաժշտությունից ես ասեմ, որ իմ մասնագիտությունը երեխեք են, բոլորովին տարբեր է, ես մասնագիտությամբ բան եմ, նկարիչ, քանդակը գործեմ, սկալպչեր, այսպես ասած, և պեյնտեր, նկարիչ, ավարտել եմ Երևանի Պանոս Սերգսյանի արվեստի քոլեջը, և դա մասնագիտությամբ ուսուցիչ եմ քանդակագործության և գեղանկարչության, բայց փոքր տարիքից ասեմ, որ մայրս շատ գեղեցիկ ձայն ուներ, և միշտ երգում էր, ինձ երգելով էր քնածնում, և մայրս դարձավ առաջին այդ անձնավորությունը, որ ես սկսավ հետևել երաժշտությանը, և երկու տարեկանից, երեք տարեկանից, և որ սկսավ ուղիղս հասնել, և ուզեցի որևէ մի գործիքի տիրապետել կամ մի գործիք ունենալ, այդ ժամանակ Հայաստանում շատ մոտ այր ակորդիոն գործիքը, որ 300 ռուբլի էր, ասենք 300 դոլար, վաո, 300 դոլար, այդ ժամանակ մեր փողոցում ունեին կային ընտանիքներ, որ կարող էին այդ գործիքը առնել, ասենք ես ասի մանկյան ակորդիոն եմ ուզում էլի, ասենք դղես քանի է, ինչքան արժի ակորդիոնը, որ ասի 300 դոլար շունչը կդրվավ խեշկնի, եվ դիգներ գետին, ասեց, ադի շատ սուղ է, ասեց, այժան գործիք մեջ չիա, մտացեցի, ժամանակ նոր էր սկսում գիտարը, բիտարսների ժամանակը շերջան էր, բիտարս, Rolling Stones, ասի, կա, ասեց, ինչ է, գիտարը, գնացին գիտարը առակ մի հատ, 6 ռուբլի 50 կոպեկ, $6.50, այդ գիտարը առանք և այդ գիտարը ինձ ծովորացերեց նախարաշին երաշտություն և սկսան նվագեր, իմ այդ իմիջարվեց ասեմ, մասնագիտությամ գիտարը սկչեմ, բայց իմ ամբողջ ձայնագրությունների մեջ, ռեկորդների մեջ, գիտարը միան ես եմ նարպտում, որտև չեմ վստահում գիտարը ոչ մեկին, ու կարծում և իմ երկերի մեջ իմ ամենը կարևոր մասը փոփոխությունը ես ասում այն, որ շատ-շատ եմ ունեմ ինձ ասել, ես պարզապես հարցը, որ տրվեց, դրա համար եմ ասում, ես չեմ սիրում ինքս իմ մասին խոսել, ես սիրում եմ, որ ժողովուրդը խոսի իմ մասին, իմ լավ առած գործերի, ճիշտ բաների և դրդոնակ սափաբաների հանդեպ, բայց որ հարցը տվեց, դրա համար եմ ասում, ես նա ուրախ եմ անդրանում, իմ մեջ շատ բան է փոխվել, շատ բան ժողովրդի ժամանակ ինչ էի հասկանում, և այս կարողացել եմ հասկանալ, թե կյանքի վերաբերյալ, թե երկ երաժշտության վերաբերյալ, մի բանում եմ միան ուրախ և հպարտ, որ տարիների ընթացքին 3-4 սերունդ մեծացան իմ երկով, իրենց, ասենց իրենց տատիկների, պապիկների, ծնողների, հայրերի ու մայրերի օգնությամբ և այսօր նկարը, պատկերը մեջտեղում է այստեղ, որ դուք էլ սիրում եք հայկական երաժշտությունը, սիրում եք իմ երգերը, որ դրա համար այսօր համարվել եք այստեղ։ Գիտեք ինչ է, նախ խորհրդալ, ամեն մարդ սիրում են խորհրդալ, ես չեմ սիրում խորհրդալ և ման որհետև ում ձեզ պտի, ես վստահեմ, որ ձեզանից հիմանաստածներ կանցտել, որ ձեզ նայում եմ ամեն մեկի դեմքերի թայդեր, իլեմ ինձացում մի միացյալնաններում, այս յուրընկալ երկրում, ինչ-որ մենք ես չեմ կարողացել անել խորհրդային Հայաստանում, Հայաստանը հետո ագին հետո դարձավ անկախ, ինչ-որ չեմ կարողացել անել խորհրդային գյուղությունում, այստեղ միացյալնաններում ես կարողացել եմ անել, այդ ձայնագրությունները, նախ ինձ չէին թողնում, որ ես իմ ուզած երկերս երկեմ Հայաստանում, ես
ընդունվեցի Հայաստանում ռադիոյի եւ հեռուստատեսության պետական կոմիտեն, ընդունվեցի 50,000 դիմումներ կային, այդ 50,000 մեկից 3-ը ընդունվեցին, այդ 3-ից 1-ը ես էի, բայց ընդունվելուց հետո դու իրանք չունես ինքնագլուխ ոչ անանելու, պիտի անես այն, ինչ որ քեզ ասում են, գալիս էին ինձ ասում էին, այս երկը պիտի երկես, այս երկը պիտի ձայնագրես, ամեն մի առ սենց պիտի կանգնես, սենց պիտի կանգնես ու երկես, կապիտություններ չեն կուզում անես, էլ ես բարես, սատկես, մատկես, պիանոյի վրա, ինչպես որ ծեր եմ ես անում բեմերի վրա։ Եվ ու ես ասի ես էսի ձեր ես չեմ ուզում ել դնելում, ասեմ ճանապարհը ազատ է, կարող ես գնալ։ Եվ ես հրաժարվեցի այդ երբ դեկի ես մա կդառնայի ռադիոյի և հեռուստատեսության մի հատ պետական երկիշներից մեկը, բայց ես դուրս գալուց առաջ դրից ասացի, բայց ես հետ եմ գալու հայրենիք երգելու, հետ եմ գալու, բայց պիտի գնենց իմ ուզած ձևով, իմ ուզած երգերը պիտի երգեմ, ոնց ուզեմ դենց պիտի երգեմ, ու դու ոչ բան չպիտի կարողանաք անել, և նաև բախտս բերեց, որ Հայաստանը անկախացավ։ Հայաստանը անկախացավ, և ինչ ձևի անկախացավ, Ղարաբաղյան շարժումները, գրիդները, բոլորը վերջացան հայկական կողմի հաղթանակները, և ես 89 թվականի երաշարժից մեկ տարի հետո պատիվ ունեցա, հրավերը ունեցա Հայաստան գնալ, և մեկուկես ամիս երգեցինք, ամբողջ եկամուտը ինչ որ եկավ հավաքվեց, ամբողջ եկամուտը հապտացվեց երկրաշարժի աղետի ուդին և երկրաշարժից տուժած ժողովրդին, և այսքան եմ ուրախ եմ, որ այսօր ասել եմ, և ես այսօր մենակ չեմ եկել, պապաս հարս ինձ ասել, տղաս, ուր որ եթե պատրաս գերտաս, անպայման զենքը հետ տար, ես էլ զենքս այսօր հետ եմ բերել, իմ գիտարը, որ ձեր համար մի քանի երգով երգեմ։ Հայաստանը Հայաստանում ընձ է ասում են ձախարութ։ Ձախարութ մեկ էլ մի հատ ժուրնալիստ մոտեցավ ինձ ասեց, կներեք ձախարութ Հարութը, դուք եք։ Ասի, ուզում եք ասեք ձախարութ, ասեց այո, ես ձախարութն եմ, բայց գործերը ամեն աչեն երթում։ Եթե ձեզ մեկը ասի, որ հայկական աչկերից ավելի գեղեցիկ աչկեր կան, չհավատացուտ են ասում ժողովուրդ։ Հայ աչկեր, սիրուն աչկեր, սրապն է ձեզ պատել գարել,
Սրիշրս ես մաշեր տանջեր, ձեզ ինչը պիտնարեր տարեր, ույս իրը կեր աչքեր տրտում, այս իրը բրացակ այսպես դում. Հայի աչքեր, Hayi Acher, Hayi Acher, Sirun Acher, Hayi Acher. Հայ աչքեր, թարսոտ, դուք միշտ հոնար։